Ղևտացիների գիրք, գլուխ 9 Ահարոնը պատարագ է մատուցում։ Եվ եղավ, որ 8-րդ օրը Մովսեսը կանչեց Ահարոնին ու նրա որդիներին և Իսրայելի ծերերին, և ասաց Ահարոնին. «Առ քեզ մեղքի պատարագի նախիրներից մի հորդ ու ողջակեզի համար մի խոյ, դրանք առանց արատի պետք է լինեն, և մոտեցրու Տիրոջ առջև, և խոսիր Իսրայելի որդիների հետ ասելով. մեղքի պատարագի այծերից մի ուլ և ողջակեզի համար մի հորդուկ ու մի գառնուկ առեք, պետք է 1 տարեկան լինեն և անարատ: Նաև խաղաղության զոհերի համար Տիրոջ առջև զոհելու մի զվարակ ու մի խոյ ու յուղով շաղախված հացի ընծավ վերցրեք, քանի որ այսօր Տերը երևալու է ձեզ»: Եվ Մովսեսի պատվիրածները բերեցին վկայության խորանի առջև, ու ամբողջ ժողովուրդը մոտեցավ ու կանգնեցին Տիրոջ առջև: Եվ Մովսեսն ասաց. «Այս է Տիրոջ պատվերը, կատարեցեք սա, և Տիրոջ փառքը ձեզ կերևա»: Մովսեսն ասաց Ահարոնին. «Մոտեցիր զոհասեղանին ու մատուցիր քո մեղքի պատարագն ու ողջակեզը և քեզ համար ու ժողովրդի համար քավություն արա, ինչպես Տերը պատվիրել է»: Ուստի Ահարոնը մոտեցավ զոհասեղանին և իր համար եղած մեղքի պատարագի հորդը մորթեց: Ահարոնի որդիները արյունը բերեցին նրա մոտ, ու նա իր մատը թաթախեց արյան մեջ ու քսեց զոհասեղանի եղջյուրների վրա և մնացած արյունը զոհասեղանի հատակին թափեց: Մեղքի պատարագի ճարպը և երիկամները և լյարդի թաղանթը զոհասեղանի վրա այրեց, ինչպես Տերն էր պատվիրել Մովսեսին: Եվ միսն ու մորթին բանակից դուրս կրակով այրեց: Եվ ողջակեզը մորթեց, ու Ահարոնի որդիներն արյունը բերեցին նրա մոտ: Ահարոնը զոհասեղանի վրա շուրջանակի սրսկեց այն, և ողջակեզը կտորներով ու գլխով նրա մոտ բերեցին և զոհասեղանի վրա այրեց: Եվ փորոտիքն ու ոտքերը լվաց ու զոհասեղանի վրա եղած ողջակեզի վրա այրեց: Եվ մոտեցրեց ժողովրդի ընծան ու նոխազը, որ ժողովրդի մեղքի պատարագի համար էր, և մորթեց ու մեղքի համար մատուցեց, ինչպես նախորդը: Եվ ողջակեզը մոտեցրեց ու կարգի համաձայն մատուցեց, և հացի ընծան մոտեցրեց ու դրանով ձեռքը լցրեց ու զոհասեղանի վրա այրեց, որպես հավելում առավոտվա ողջակեզի: Նաև ժողովրդի համար, որպես խաղաղության զոհ պատրաստված զվարակն ու խոյը մորթեց, և Ահարոնի որդիներն արյունը բերեցին նրա մոտ: Ու նա զոհասեղանի վրա շուրջանակի սրսկեց այն: Իսկ զվարակի ճարպերը, խոյի դմակն ու փորոտիքը ծածկող ճարպը, երիկամներն ու լյարդի թաղանթը բերեցին: Եվ ճարպերը դրեցին կրծքերի վրա, ու ճարպերն այրեց զոհասեղանի վրա: Ահարոնը կրծքերն ու աջ ուսը Տիրոջ առջև որպես տարուբերելու ընծա մատուցեց, ինչպես Մովսեսն էր պատվիրել: Եվ Ահարոնն իր ձեռքերը ժողովրդի վրա տարածեց ու օրհնեց նրանց, և մեղքի պատարագը, ողջակեզը և խաղաղության զոհերը մատուցելուց հետո իջավ: Մովսեսն ու Ահարոնը մտան վկայության խորան ու այնտեղից ելնելով օրհնեցին ժողովրդին: Եվ Տիրոջ փառքը երևաց ամբողջ ժողովրդին: Եվ Տիրոջ առջևից կրակ ելավ ու զոհասեղանի վրա եղած ողջակեզն ու ճարպն այրեց: Եվ ամբողջ ժողովուրդն այս տեսնելով աղաղակեց ու երեսնիվայր ընկավ: